Մեր երկրում սպասվում է իրադարձություն եւ վստահաբար նորից վարպելու են դրոշներ, որ ԿՊ-ին թողնես, երևի ներողություն կխնդրեն, որ Թեհլերյանը սպանել է Թալիաթին։ Ինչ որ անմիտ քննարկումներ են, թե դրոշ վարելու փոխարեն գնացեք սահման։ Հայաստանում վերջին տարիներին միակ մեծամասշտաբ միջոցառումը թաղումներն են։Ողջույն։ Թերևս կարելի էր արդեն հնացած համարել Հայաստանում Ադրբեջանի դրոշի որոշների կողմից պաշտամունքի թեման ու անդրադառնալ կարևոր այլ թեմաների, բայց քանի որ առաջիկայում մեր երկրում սպասվում է իրադարձություն եւ վստահաբար նորից վարպելու են դրոշներ, դրան հետևելու են ոգևորություններ, բայց նաեւ վայնասուններ, կարծում եմ տեղին է թեմային անդրադառնալը։ Ապրիլի 23-ին ջահերով երթ է, որի ժամանակ վարվում է Թուրքիայի դրոշը։ Թուրքիայի ու Ադրբեջանի հետ մտերմանալ փորձող Փաշինյանական խմբակի համար հերթական տխուր փաստն է դա։ Հավանաբար բոլորը տեղյակ եք, բայց հիշեցնեմ, որ ապրիլի 14-ին ծանրամարտի Եվրոպայի առաջնության բացման արարողության ժամանակ հայ երիտասարդ Արամ Նիկոլյանը վազեց բեմ եւ վառեց Ադրբեջանի դրոշը։ Հանրությունը բաժանվեց երկու անհավասար մասերի ու ծայր առան բանավեճերը։ Մեծ մասը բնականաբար քաջալերում էր Արամ Նիկոլյանի քայլը, փոքրաթիվ մասը հիմնականում ԿՊԱ-ականներ եւ իշխանության մերձավորներ դատապարտում։ Ով էր դրոշ վարողը, կազմակերպված էր թե ոչ, ինչու արեց, դրան չեմ անդրադառնա, այլ զուտ փաստին ու արձագանքներին։ Իհարկե կարևոր է, որ մինչ այս նման կեցվածքով հանդես չեկած անձինք են սկսել ակցիա անել, ու այլևս թշնամու դրոշ վառելը դաշնակցության մենաշնորը չէ, բայց կրկին ապացուցվեց, որ հանրության ու իշխանության միջև ծայրահեղ բևեռացվածություն կա։ Վերջին տարիներին տասնյակ դեպքեր են հայտնի, երբ Ադրբեջանը անհարգալից է եղել հայ մարզիկների, Հայաստանի ու Արցախի դրոշների նկատմամբ։ Ընդամենը վերջերս մարտի 28-ին Շվեդիա-Ադրբեջան ֆուտբոլային խաղի ժամանակ, երբ հայ երիտասարդները բարձրացրել են Արցախի եւ Հայաստանի դրոշները, Ադրբեջանի հավաքականի մարզչի օգնականը քաշքշել էր Արցախի դրոշը եւ հայհոյել։ Չեմ հիշում Ալիևը Հովի Կաղազարյանի պես քաղաքակիրթ լինելու ներողություն խնդրեր, բայց որ ԿՊ-ին թողնես, երևի ներողություն կխնդրեն, որ Թեհլերյանը սպանել է Թալիաթին։ Հայաստանում բազմիցս իրականացվել են հարցումներ հայ-թուրքական, հայ-ադրբեջանական հարաբերությունների մասով, ու հարցվածների 80%-ից ավելին խիստ բացասաբար է վերաբերվել այդ հարաբերություններին։ Չնայած դրան, իշխանությունը գնում է բարեկամանալու անհեռանկար ճանապարհով։ Ժողովրդի կարծիքը հաշվի չառնելով, Արարատ Միրզոյանները, Արսեն Թորոսյանները ողջ հայ ժողովրդի անունից ցավակցություն են հայտնում սկում թշնամու համար։ Այնինչ այս օրերին վերահաստատվում է հայ ժողովրդի հավաքական դիրքորոշումը. դրոշը վառեց մեկ հոգի, դրոշ վառողին քաջալերեցին հազարները։ Այսինքն, իշխանությունը որևէ իրավունք չունի հայ ժողովրդի անունից ցավակցելու թշնամիներին օգնություն առաջարկելու։ Ինչ որ անմիտ քննարկումներ են, թե դրոշ վառելու փոխարեն գնացեք սահման։ Իսկ որտեղ է սահմանը։ Սահմանը Թալիշն է, դա հանձնել է Նիկոլը։ Սահմանը Բերձորն է, դա էլ է հանձնել Նիկոլը։ Առանց սահման պահողի կարծիքը հարցնելու, տեղյուղն է սահմանը, դա էլ են տալիս 4 սահման պահողի հանձնեցին Երրաբլուրում պատրաստ սպասող փոսերին։ Ուր է սահմանը, հարցնեմ այդ կոչանողներին։ Գուցե կառավարության ազգային ժողովի շենքերն ու կառավարական դաչաներն են, մանավանդ որ ուժայինները դրանք են հսկում սահմանի փոխարեն։ Կամ ասում են, Հայաստանի միջազգային հեղինակությունը ընկնում է, մեր երկրում այլևս սպորտային մեծամասշտաբ միջոցառումներ տեղի չեն ունենա։ Նիկոլ Փաշինյանի ու ԿՊ-ի պատճառով Հայաստանում վերջին տարիներին միակ մեծամասշտաբ միջոցառումը թաղումներն են։ Իրենք այդ միջոցառումը փայլուն կազմակերպել են ու կազմակերպում են մինչև այսօր։ Մեր հեղինակությունը դրոշ վառելուց է շատ ընկնում, թե նրանից, որ թշնամին մտնում է երկրից ներս օկուպացնում, թշնամու զինվորները ման են գալիս մեր երկրով, մարդ են սպանում ու դու օգնություն ուրալուց բացի բան չես անում։ Անբարոյական թեզ եմ համարում այն, թե դրոշ վառելու պատճառով սոտքում թշնամին կրակեց։
10 օր առաջ սահմանը երում էր խաղաղության քարոզով, ինչ տեղի ունեցավ տեղ գյուղում։ Սեպտեմբերի 13-ին, որ 224 հոգու սարքեցիք մատաղացու, դրանից առաջ էլ էին դրոշ վառել։ Թշնամին կրակում է, որովհետև սահման չունես, սահման չես կահավորում, ուշ ցույց չես տալիս։ Բնախկիների վախտել էին դրոշ վառում, ինչի սահմանին բան չէր փոխվում։ Ինչի չէիք ասում մեղք են տղերքը, որովհետև տղերքն էլ սահմանին էին իրենց գործանում, չէ՞։ Իսկ դուք միայն խաղաղություն, խաղաղություն ասելով նրանց թիկունքը այդպես էլ չպահեցիք։ Հերիք չէ, վերջում էլ հայտարարեցիք էլ դավաճան, էլ պոստը թողած փախած դասալիկ։ Հատկապես այն կանայք, որ սկում են Ադրբեջանի դրոշի ողբերգական այրումը, հիշում են սեպտեմբերի ագրեսիայի ժամանակ այն կանանց, որոնց մորթեցին ադրբեջանցի տղամարդիկ։ Թե հոշոտված հայ կնոջ մարմինը ձեզ ավելի քիչ է հետաքրքրում, քան Ադրբեջանի վառված դրոշը։ Ուզում եք Ադրբեջանի դրոշը, տարեք ձեր տուն, ձեր բալկոններում տնկեք, մեկ է այդ ժամանակ էլ են կրակելու ու իրենց հայատյացության ծրագրից չեն շեղվելու։ Վերջ տվեք այդ արեստական ու կեղծ քաղաքակրթական շարժումներին, իրականության աչքերի մեջ նայեք։ Ադրբեջանի դրոշը 44 օրյա պատերազմն է, կապիտուլյացիան է, 5000 զոհերն են, ու ամենամեծ սադրանք արեցին նրանք, ովքեր այսքանից հետո ադրբեջանցներին Հայաստանում անվտանգության երաշխիք տվեցին, որ գան մասնակցեն միջոցառմանը։ Նման բան կարելի էր թույլ տալ սրանից 5, 10, 15, 20 տարի առաջ, երբ մենք հաղթած էինք ու վերևից էինք նայում, ոչ թե հիմա, երբ այդ դրոշի տակ ամենօրյա դիվերսիաներ են լինում ու 5000 զոհ են ունեցել։ Իդեպ, հենց իմ նշած ժամանակ, երբ Հայաստանում պետք է տեղի ունենար միջազգային մրցաշարժ ու մասնակցեր նաև Ադրբեջանը, Նիկոլը իր թերթում գրում էր, թե պատկերացնում եք, թե ադրբեջանցիները գան ու ոսկե մեդալի արժանանան ու ծիծեռնակաբերդի հարևանությամբ էլ իրենց դրոշը ծածանվի։ Նույն Նիկոլը հիմա ոչ միայն չի հրաժարվում նրանց ընդունելուց, այլև կարծես ուրախ կլինի, որ ծածանվի թշնամու դրոշը մեր երկրում։ Էլի եմ ասում, այն ժամանակները այլ էին, ընկալումներ էլ այլ, համեմատելու եզրեր չկան, ցավոք։ Իդեպ, նույն իշխանական շրջանակները, որ այսօր վայվույ են դրել Ադրբեջանի դրոշի համար, վերջերս քաջալերում էին Օպերայի բակում Ռուսաստանի դրոշի այրումը։ Ավելին ասեմ, տարիներ առաջ էլ անձամբ էին վառում Ռուսաստանի դրոշը։ 2015 թվականին Երևանում Ռուսաստանի Դաշնության դեսպանատան դիմաց Ռուսաստանի դրոշն այրելու ակցիայի ժամանակ ակտիվ էին այժմ քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանը, արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը, արագածոտնի մարզպետ աշխատած Դավիթ Գևորգյանը, ազգային ժողովի փոխոսնակ Հակոբ Արշակյանը, արտակարգ իրավիճակների նախարար եւ այլոք։ Այսինքն, թշնամու դրոշը քաղաքացու կողմից այրելը պետության հեղինակության հետ խաղալ է, իսկ ռազմավարական գործընկերոջ երկրի դրոշ այրելը ինչ է հեղինակության բարձրացում։ Կարճ ասած, կրկին ապացուցում է, որ հայ ժողովուրդը եւ Հայաստանի իշխանությունը ծայրահեղ բևեռացված են ու դա գնալով խորանում է։ Դրոշի այրումը ավելի շատ ընկալվեց ոչ թե ակցիա Ադրբեջանի դեմ, այլ Ադրբեջանի հետ քիրվայություն անող Նիկոլի իշխանության դեմ։ Ընդ որում, հերթական անգամ կոնկրետ զատվեց, թե Հայաստանում, Հայաստանի ներսում ովքեր կարող են լինել այսպես կոչված 5-րդ շարասյունը։ Դա հաստատ Արամ Նիկոլյանը չէ։ Հերիք է միայն դատապարտող գրառումների տակ նայել, ովքեր են հավանում տալիս, դրանք ադրբեջանցիներ են, թուրքեր։ Ադրբեջանցիները ինքները այդ ակցիան դատապարտեցին կես բերան, որովհետև այստեղ արդեն նրանց գործընկերները համ դատապարտել էին, համ ներողություն էին խնդրել, հետնել ձերբակալել։ Հը, դեռ խոսելու եք 5-րդ շարասյունից։